Իսկ գուցե Նիկոլ Փաշինյանը ուղղակի խուճապի մեջ է։ Այսինքն նրան զեկուցել են սոցիոլոգիական հարցումներ, փակ հարցումներ, որոնց մի մասին ծանոթ եմ նաև եւ ես, եւ նա հասկացել է, որ այդ հարցումներով նրա իշխանությունը անխուսափելի պարտություն է կրում։ Եվ նա խուճապահար ջղաձգումների մեջ է ընկել եւ թիրախավորում է ինչպես իր քաղաքական ընդդիմախոսներին, այնպես էլ հասարակության տարբեր սեգմենտների։ Սա նույնպես բավականին աշխատող վարկած է։ Ըստ այդմ ամփոփենք, Նիկոլ Փաշինյանը թիրախավորելով մերկապարանոց պիտակավորումներ հասցեագրելով իր ընդդիմախոսներին, երեք հնարավոր խնդիր է լուծում։ Նա փորձում է հող նախապատրաստել ռեպրեսիաների համար, նա փորձում է քարոզչական տեռորի միջոցով կեղծ պատրանք ստեղծել, թե իբր ինքը խաղաղության կուսակցություն է, իսկ մյուսները պատերազմ են բերելու, եւ վերջապես նա չի կարողանում թաքցնել իր խուճապը, որովհետեւ կրկնում եմ, բոլոր սոցիոլոգիական հարցումները ցույց են տալիս, որ Նիկոլ Փաշինյանը եւ նրա կուսակցությունը հունիսի 7-ի ընտրություններում ջախջախիչ պարտություն են կրելու։